Pamoscan zertultvutyam anadarnam verchin aghmkaruts gortsin masnavarapes azgayin zhogovi nakhkin patgamavor Khatchaturk Khokobelyani hayriki arevangman gortsov giten gor azgayin zhogovi nakhkin patgamavor ek alanavorvats vori shahere pashpanum ek duk inch e katarvum kryakan gortsov endvorum men korer arach haraparakum eink unetse vor Iranum arten myus alanavorvats anzants gortsov datakan nistern en arten meknarkel aisinkan nakhaknutyan avart e haytarvel inch e katarvum ais gortsov duk verchin ankam haraparakel eik այն մասին, որ կալանքը երկու ամսով երկարաձգվեց ձեր պաշտպանյալի, ընդհանուր առմամբ քրեական գործով, որպես այդպեսին այլ իրավիճակի մենք չենք տիրապետում. Ինչ է կատարվում, շարունակում է պահպանությունը չընդունել մեղադրանքը եւ ինչ է ձեր որն է լինելու ձեր հաջորդ քայլը։ Շնորհակալություն քնար ջան հարցի համար։ Դուք իսկապես ճիշտ նկատեցիք, ոնց որ թե այս Պարոմանյանի անվան հետ կապող կա այս միջադեպը լայն հանրային քննարկում չի ստացել եւ լայնորեն չի լուսաբանվել եւ կարծեք թե հիմա ստեղծվել է այնպիսի իրավիճակ, որ հենց այդ չլուսաբանելը ոնց որ թե մեկնաբանվում է եւ վնաս Պարոն Սուրեն Մանուկյանի։ Ես իհարկե լայն ասուլիսներ չեմ տալիս իմ վստահորդի խնդրանքով, որովհետեւ նրա խորին համոզման վաղ թե ուշ ամեն ինչ պարզաբանվելու է, ամեն ինչ բացահայտվելու է եւ հենց սրա վառ ապացույցը հենց այն է, որ օրինակ Պարոն Մանուկյանին արգելանքի վերցնելու օրվանից մինչ այժմ արդեն անցել է երկու ամսից ավելի ժամանակ։ Ես վստահ եմ եւ նույնիսկ ականատես եմ եղել, որ բազմահատուր գործ է արդեն քննվել եւ մինչ այսօր վստահորեն ձեզ պնդում եմ, թող հանրությունն էլ իմանա, որ որևէ ուղղակի ապացույց այն մասին, որ Սուրեն Մանուկյանը առնչություն է ունեցել իրեն մեղսագրվող արարքին, չկա։ Գիտեք, ես այդ դեպքում ինչի հիման վրա են Պարոն Մանուկյանին կալանավորել, այսինքն նախաքննական մարմինությունի ապացույց եւ անձի է կալանավորում։ Տեսեք, մի քիչ ավելի շատ առաջ անցնելով քրեական դատավարությունով, հա, եթե փորձեմ ներկայացնեմ, գոյությունի կալանավորման հիմնավոր կասկած եւ գոյությունի կալանավորման հիմքեր։ Հիմա հիմնավոր կասկածը ինչով է հիմնավորում նախաքննական մարմինը։ Վերահսկված է Պարոն Մանուկյանի ավտոմեքենայի շարժային ավտոմեքենաները, որոնք վարվել են իր կողմից, այսինչ որը գնացել է այս հետագծով, ֆիքսվել է այսինչ տեսախցիկների տակ, այսինչ խանութը մտնելիս նկարվել է խանութի տեսահսկող տեսախցիկների կողմից, հետո Պարոն Մանուկյանի այդ նկարները ցույց են տվել ինչ-որ քաղաքացին, այդ քաղաքացիք ճանաչելն ասել են Պարոն Մանուկյանն է, հետո իբր թե դուժողի հայտնաբերվելու օրը կրկին հսկվել է Պարոն Մանուկյանի շարժը մեկ այլ ավտոմեքենայով։ Հիմա ամբողջ հարցը կայանում է նրանում, որ Պարոն Մանուկյանը այս ներկայացված փաստական հանգամանքները, ոչ մեղավորությունը, շեշտում եմ, փաստական հանգամանքները առաջին իսկ վարկյանից էլ ընդունել է։ Այսինքն նայեք, այսօր կալանքի երկարացման միջնորդության ժամանակ նախաքննական մարմինը երկու հատոր մեծածավալ նյութեր է ներկայացնում դատարան եւ դրանով փորձում է հիմնավորել, որ Պարոն Մանուկյանը առնչություն ունի իրեն մեղսագրվող արարքին, սակայն այդ մոտավորապես 700 թերթ փաստաթուղթը միայն նրա մասին է, թե Պարոն Մանուկյանը ինչ գործար կապեր ունի, որ երկրում, ում է ճանաչում, ինչքան, որքան մարդ է իրան ճանաչում, ում հետ ժամանակին ինչպես է շփվել, որ ավտոն, որ մեքենայով որտեղ գնաց, երբ գնաց, երբ եկավ, որ ժամին ֆիքսվեց հեռախոսը, որտեղ աշխատեց, այսպեսի ցուցվել է իր տեղաշարժը, բայց փաստացի դեպքի հետ կապ չունի։ Ենթադրում եմ, որ եթե օրինակ Սուրեն Մանուկյանի տեղաշարժը ֆիքսվեր ոչ թե մինչև Լոռու մարզի Ծաթեր գյուղ, այլ օրինակ Դիլիջանի ինչ-որ մի բնակարան, միգուցե կարող է հետո պարզվել, որ այդ առևանգված, այսպես ասած, ծերունին հայտնաբերվել էր Դիլիջանից։ Հասկանում եք, այսպիսի մտավախություն կա, որովհետև այն պարագայում, երբ որ գործով մեղադրել Պարոն Մանուկյանը դատարանում կանգնում եւ հայտարարում, իհարկե մեղքը չի ընդունում, ձեր հարցին նաեւ առաջ անցնելով պատասխանում, մեղքը չընդունելով հանդերձ դատարանում արդեն քանի անգամ կանգնում եւ հայտարարում է, որ ես գնացել եմ ձեր ասած հետագծով, մտել եմ ձեր ասած խանութ, վերադարձել եմ ձեր ասած հետագծով, վարձել եմ ձեր ասած բնակարանը, բայց ես ինչ կապ ունեմ այդ մեղադրանքի հետ, այսինքն ես իմ միակ մեղավորությունը փաստորեն այն է, որ ինձ շատ մարդ է ճանաչում, որը ժամանակի մոտավորապես 9000 քվեով ընտրվել եմ ազգային ժողովի պատգամավոր։ Հասկանում եք, այսպիսի պրիմիտիվ գործողություններ կան կատարված եւ այսօր դրանք մեկնաբանվում են դատարանում իբրև հիմնավոր կասկածի շեմը հաղթահարած հանգամանք եւ հիմնավոր կասկածին առնչություն պարտադիր, որ Պարոն Մանուկյանը
Ուրեմն ցուցադրվել է Իջևան քաղաքի մի շարք բնակիչների։ Եվ այդ բնակիչները ճանաչելով հանդերձ, հետո ցուցմունք են տվել, ասել են, որ այո, ճանաչում ենք, սա մեր Իջևան քաղաքի բնակիչ պարոն Սուրեն Մանուկյանն է, ով եղել է նախկին ազգային ժողովի պատգամավոր։ Հիմա ստեն նույնպես նույնիսկ բարձագույն կրթություն ունենալ պետք չի կամ իրավաբան լինել պարտադիր չի, հասկանում եք, եթե մարդը մի տարածաշրջանից ընտրվել է ազգային ժողովի պատգամավոր, դա տանում ինչպես հայտարարել եմ, հիմա էլ եմ ասում, նման ցուցմունքներ, նման ապացույց նույնաբովանդակ կարելի էր բերել դատարան ոչ թե մի քանի հատ, այլ մի քանի հազար հատ օրինակի համար, եւ դրանով բերել հիմնավորել, որ պարոն Մանուկյանն առնչություն ունի մեղսագրվող արգին, իհարկե աբսուրդ է։ Իսկ ազգային ժողովի նախկին պատգամավորի ընտանիքի անդամները, պարոն Քոքոբելյանի հայրը, պարոն Քոքոբելյանը, իր եղբայրը առասարակ ցուցմունք տվել են, որ սա հենց Սուրեն Մանուկյանն է արել, կամ առասարակ ինչու հենց Սուրեն Մանուկյանը, նա ինչ որ խնդիրներ ունեցել է պարոն Քոքոբելյանի ընտանիքի անդամների հետ, որ կասկածները տանում են դեպի այդ ուղղությունը։ Շատ տեղին եւ շատ ճիշտ հարց եք տալիս, ուրեմն այդ հարցին նաեւ նախկինում էլ եմ պատասխանել, մինչ այժմ չի եղել այս ընտանիքների միջև որևէ միջադեպ կապված պարոն Մանուկյանի անվան հետ, իր անձի հետ եւ Քոքոբելյանների ընտանիքի հետ, բացարձակապես ոչինչ միջադեպ չի եղել, ոչինչ չլուծված հարց չի եղել, ոչինչ անավարտ վեճեր, հարային պարտք պահանջի հարց չի եղել։ Հիմա անհասկանալի է ինձ համար նույնպես, օրինակ ինչու հենց Սուրեն Մանուկյանը։ Իսկ պարոն Քոքոբելյանն ենթադրեք շփումն են արդյունքում իրենք ասում։ Խնդրում, ներողություն եմ խնդրում, ես ավարտեմ միտքը։ Ուղղակի հիմա այսօր էլ մենք միջնորդություններ ենք անում, իհարկե դեռևս բանավոր, ասում ենք, լավ, եթե կա իմ դեմ ցուցմունք, եթե որևէ մեկ իմ դեմ վկայություն տված այս գործով, խնդրում եմ ապահովեք մեր հակընդդեմ հարցման իրավունքը, բերեք մենք առերեսվենք այդ մարդու հետ։ Լավ, դուժողը առևանգվել է, ինչ որ միտեղ անազատության մեջ պահվել է, իր նկատմամբ ենթադրվում է ֆիզիկական ուժագործադրվել։ Բերեք այդ մարդիկ, եթե որևէ մեկը տեսել է ցուցմունք հատվել եւ դրանով հիմնավոր է իբր թե վաղը մի օրը պիտի որ ազատազրկվեմ, բերեք այդ մարդիկ առերեսվեն թողից, ես միգուցե հարցեր ունեմ իրենց ուղղելու, չէ՞։ Իսկ ստացվում է, որ այս երկու ամսից ավելն ընթացող նախաքնության ընթացքում որևէ առերեսում կատարված չէ, ճանաչման ներկայացնելու գործողություն կատարված չէ, բացարձակապես, բացի կալանքի ժամկետի երկարացնելը եւ ուրեմն մեղադրանքի ծավալը, այսպես ասած, հանրային քրեական հետապնդում հարուցելու որոշումը լրացնելը եւ առևանգման ավելացնելը նաեւ շորթումը, այլ գործողություն պարոն Մանուկյանի հետ չի կատարվել։ Ինքը ինչ է մտածում, ինչի է այս ամեն ինչը շուրջ կատարվում, ունի ինքը այդ հարցի պատասխանը, եթե ինքը չէ, ապա ինչու են իրեն կալանավորել։ Սա քաղաքական հետապնդում է, ինչ իր գնահատականն է կարող։ Քնար ջան, ես իհարկե իմ վստահորդի փոխարեն սրա գնահատականը չեմ կարող տալ, որովհետև ես հիմա երևի այն սուբյեկտը չեմ, որ հասկանամ սա քաղաքական հետապնդում է թե չէ, դրան գնահատական տամ, դրան ավելի ուշ կարձագանքի հենց պարոն Մանուկյանը, հուսով եմ մոտապագայում կհայտնվի ազատության մեջ եւ կպատասխանի հետաքրքրող նմանատիպ բոլոր հարցերին, սակայն այն աստիճան նախկինում այս ընտանիքները կրկնում եմ իրար հետ ոչինչ կիսելու չեն ունեցել, որ մեզ այլ տարբերակ մտածելու ուղղակի չի մնում։ Ես որքանով հասկացա, պարոն Ոսկանյան, իր դեմ կոնկրետ կա անձ, որ ցուցումն է տվել, որ հենց Սուրեն Մանուկյանն է։ Մենք չգիտենք կա թե չէ։ Քննիչը ներկայացնում է դատարան այնքան նյութեր, որքան ինքը գտնում է բավարար կալանավորելու եւ կալանքը երկարացնելու համար։ Հիմա մենք ասում ենք, եթե գտնում եք, որ դեռևս ձեր կալանքի երկարացումը հիմնավոր է եւ պիտի ես նստեմ դեռևս անազատության մեջ, բարի եղեք ներկայացեք այնպիսի ապացույցներ, որոնք ուղղակիորեն մատնանշում են ինձ որպես հանցանք կատարած անձի։ Իսկ այդպիսի ապացույցներ միշտ չեն ներկայացվել։